Բարև ձեզ։ Դուք Ես Աստղիկն եմ, Հետք Մեդիա Գործարանի ուսումնականից մեկը։ Իսկ դու Ես երկուսն եմ։ Առաջի այցից կապակցված ովերի հետ ենք խաղում, բայց իրական շատ լուրջ գործի վրա ենք, պատրաստում ենք էկո հրավերներ Հետք Մեդիա Գործարանի բացման իվենթի համար։ Դրանք սովորական ծաղկամաններ չեն, նրանց բույսերին ամրացվելու են նաև այս QR կոդերը, որոնք հնարավորություն են տալու մարդկանց միանալու մեր լայվին եւ Այսինքն հիմա կան մարդիկ, ովքեր լայվին նայում են։ Շատ-շատերը, որոնք հնում են ստացել են արդեն այս բույսերից եւ այդ QR-ների միջոցով են միացել։ Okay, պրովոկացիոն հարց։ Գիտեք ընկերներ, ովքեր դիմել են ու չեն անցել։ Ես Հայկն եմ։ Բարև Ֆիլիպ։ Հաճելի է։ Ես եմ այդպես շոկի մեջ, որտեղ ամեն ինչից թանկ է ստվում։ Այս ամեն ինչ օգտագործելու ենք, երբ որ ինչ-որ բաներ նկարենք, դեռ չգիտեմ ինչ ենք անելու, որտեղ ինձ գրամարը մեկ է հասկանամ։ Մեկ կարամ գտնեմ։ Կպիր Հայկ։ Լիլիթ, ինչի համար ես դու ընդունվել Հետք Մեդիա Գործարան։ Ինձ հետաքրքրում է դոկումենտալիզմը, այսինքն ուզում եմ թե-չէ դոկումենտալ ֆիլմեր նկարել եւ ֆոտոժուրնալիզմով զբաղվել։ Okay, մի հատ ասա մի թեմա, որի մասին արդեն պատկերացում ունես, որ վիդեո ես նկարելու։ Մի հատ տատիկ, ով ոչ ֆիզիկը կովեր ունի ու ճամփորդում է, այսինքն ոչ ունի ու գյուղերով գնում ճամփորդում է ու տենց չպատմեմ, հետո որ նկարան տեսնես։ Մենք սպասելու ենք քո նկարածին։ Նարեկ, ինչ ես անում, ինչ ես անընդհատ իմ հետևից գալիս։ Ես ֆոտո եմ անում ստեղ, այն ինչ որ դուք նկարում եք, ես մի հատ սկզբից էլի։ Վաու, ես մեջ թույն ֆոտո եղավ, դու նկարում ես, ես նկարում եմ քեզ, ես Հետք Մեդիա Factory վիզուալ կոնտենտի պատասխանատուն եմ։ Այսինքն ֆոտո եմ անում, ստեղ ինչ կատարվում է, հիմա դու ստեղ պրոմո բան եք նկարում, ես էլ նկարում եմ, հետո գցենք սոցիալ մեդիաներ։ Իսկ ով է գցում։ Սոցիալ մեդիաներ, տեսած նայ մահացության բարի։ Գնացինք։ Մենք սոցիալ մեդիայի պատասխանատունի Այո, բարև ձեզ Տատո։ ողջույն։ Ոնց ես։ Շատ լավ։ Մենք իմացանք, որ դու ես պատասխանում Վանաձորում առկա ու նման հարցերին։ Հատուկ տեն շապիկ ես։ Ասա քո ֆունկցիան Հետք Մեդիա Գործարանը։ Ես այս թեմով եմ զբաղվում Հետք Մեդիա Գործարանում, այդ ֆոտոները, որ Նարեկը քրեստոսանով եկավ, այդ ֆոտոները ես նաև մեր հասարակական ցանցերում եմ դնում։ Մենք հնարավոր բոլոր հարթակներում կանք, Facebook-ում, Instagram-ում, YouTube-ում, Twitter-ում եւ LinkedIn-ում։ Okay։ Անին։ Կանեմ թե նստեք։ Ես կնստեմ։ Ես իրոք կուպոզել։ Անի, դու Հետք Մեդիա Գործարանի զամդիրեկտորն ես։ Չէ։ Բան։ Քան են ասել։ Չէ։ Ցեխի պետ արտադրության բաժնի ղեկավար։ No։ Մի հատ ճիշտի նույն արի։ Կներեք, Անին ով է։ Բոլոր հարցերով հիմնում ենք եւ Բայց եթե լուրջ ասեմ, հիմնականում պատասխանատու եմ, որ Հետք Մեդիա Գործարանի ուսանողները, դասախոսները, հյուրերը, մասնագետները, թիմը, բոլորը այստեղ ինքնարտահայտվեն ազատորեն։ Ես պատասխանատու եմ, որ այդ միջավայրը, այդ հնարավորությունները այստեղ ստեղծվեն, որ մարդիկ ազատ ստեղծագործեն, համագործակցեն, կրթվեն եւ փորձեն բարելավել մեդիա միջավայրը Հայաստանում։ Նարեկը միշտ կադրում է։ Դու ասիր հյուրեր ու ինձ հետաքրքիր է, այսինքն Ազատ։ Դու ասիր հյուրեր ու Արմեն արի գան կոմոդ, այդ մի կողմ դիր, այսինքն հյուրեր, ով ուզի կարա գա։ Մենք բաց ենք ցանկացած տիպի համագործակցության համար, կարող են առաջարկել պրոյեկտներ, միասին փորձենք իրականացնել այդ պրոյեկտները, կարող են օգտվել այն տեխնիկայից, որն ունի Հետք Մեդիա Գործարանի իրեն ժուրնալիստը։ Դու արդեն օգտվում ես։ Այո, ինչպես տեսնում ես, Հայկ, ես ունեմ վերջին սերնդի համակարգիչ։ Իսկ դու չունես, չէ՞։ Շարունակությունը հետ է։ Ավելին ասեմ, տանը ես էլ չունեմ։ Հիմա թեքվեցինք ձեր կրթական ծրագրերի ղեկավարի կողմ։ Ինչքան եք քայլել այդ պաշտոնը ստանալու համար։ չեմ քայլել, տաքսիով եմ մենք։ Okay, իսկ ինչով եք դուք զբաղվում։ Ես զբաղվում եմ ընդհանուր կրթական process-ի կազմակերպմամբ, դասախոսների, ուսանողների կապի պահպանմամբ ու ընդհանուր նորական մեթոդներով ուսուցման կազմակերպմամբ։ Ընդհանուր ունենք
6 առարկա հետաքննական լրագրություն փաստերի ստուգում, տվյալների վիզուալացում, տվյալների լրագրություն, անիմացիա, մոբայլ լրագրություն, էթիկա եւ մեդիա օրենսդրություն եւ դուրս մնաց Անի ինչ է դուրս մնաց։ Ֆոտո ֆոտոն եւ վիդեո լրագրություն։ Այո, Լուսինե, դու ինչով ես զբաղվելու Հետք Մեդիա Գործարանում։ Ես դասավանդելու եմ անիմացիա առարկան ու հիմա կարաս տեսնես, որտեղ օրինակներ եմ նայում երեքին ցույց տալու համար։ Որտեղից թխեն, հա։ Հա, բայց այդ մի քիչ կամած, բայց նաև ոգեշնչում է, եկեք տենց ասեմ։ Սովորելու են երկու առարկա, Illustrator ու After Effects, ամեն ինչը սովորելու են 0-ից, ուսանք։ Ու բոլոր առարկաների դեպքում, հա, 0-ից։ Այո։ Կարելի է։ Ողջույն, անունը։ Քրիստիան։ Okay, կարճ։ Քրիս։ Okay, Քրիս, դու ինչով ես զբաղվում, ինչ ես ընդունվել։ Ես զբաղվում եմ ժուրնալիստիկայով, ռադիոժուրնալիստիկայով, ընդունել եմ ամենաշատը անիմացիայի համար։ Ու հիմա ինչ ես բզբզում հենց։ Այն մեր լրագրատոմսերի դիզայնը, սենց։ Եթե գիտես ինչ ես էլ ընդունվել, Քրիս։ Էսի անիմացիա չի։ Բայց ինչ, հա, okay։ Էսի գրաֆիկական նկարչություն։ Ու մի հատ է հարց, ոնց անցան հարցազրույցները շատ էին տանջում։ Չէ, շատ ջերմ էին, սկսեցին հարցեր իմ նախնիներից, հասանք մինչև ժուրնալիստիկա։ Կապ ունեն քո նախնիները ժուրնալիստիկայի հետ։ Չէ, ուզում էին հասկանալ իմ նախնիների հետ հետաքննություն արել, բարձրացնել որտեղից եմ գալիս, դե չէ։ Okay, ու բարձրացել ես։ Հա։ Ինո մենք ձեր դասախոսներից երկուսի հետ արդեն ծանոթացանք, մեկը դու ես, մյուսն էլ այն աղջիկը։ Իսկ ոնց հասկանանք, թե ովքեր են մյուսները։ Մյուսների ես ցույց կտամ ձեզ Instagram-ում։ Ահա։ Ես Արտակ Գոլյանն եմ, մեդիա գործարանի դասախոս եմ, վիզուալացում առարկամտի դասավանդ եմ, ուսանողների հետ ընտիկ բաներ ենք սարքելու, տարբեր ցանցարկ ու լուրջ, տարբեր բայց ընտիկ բաներ։ Ողջույն, ես Սոնա Քոչարյանն եմ, լրագրող եւ հավերագրող ռեժիսոր, Հետք Մեդիա Գործարանում դասավանդելու եմ վիդեոլրագրություն առարկան, ուսանողներին օգնելու եմ իրենց գաղափարները զարգացնել ու ներկայացնել հենց վիդեոյի ձևաչափով։ Բարև ձեզ, ես Արա Ղազարյանն եմ, ես դասավանդելու եմ ձեզ օրենսդրություն եւ էթիկայի լրագրողական էթիկական նորմեր։ Իմ խնդիրն ելնելու, սովորեցնել ձեզ, թե ինչպես ձեր աշխատանքը լավագույնս արդյունավետ կերպով կատարելով հանդերձ, դուք միևնույն ժամանակ լինեք անխոցելի իրավաբանորեն, որպեսզի հարկ չլինի դատարաններում պաշտպանել ձեր իրավունքները։ Շնորհակալություն։ Հեյ, ես Լուսինեն եմ, Հետք Մեդիա Գործարանում դասավանդելու եմ անիմացիա առարկան։ Ուսանողների հետ ուսումնասիրելու ենք անիմացիայի արտադրության բոլոր 3 փուլերը եւ պատրաստենք motion graphic ոճի անիմացիաներ։ Ես Իննա Մխիթարյանն եմ, դոկումենտալիստ, մեդիա գործարանում կդասավանդեմ մոբայլ լրագրություն։ Ուսանողներին կփոխանցեմ վիզուալ նյութերի հետ աշխատելու իմ փորձն ու հմտությունները եւ միասին կպատրաստենք որակյալ մեդիա արտադրանք։ Բարև ձեզ, ես Վահե Սարոխանյանն եմ, աշխատում եմ Հետք թերթում որպես հետաքննող լրագրող, Հետք Մեդիա Գործարանում դասավանդելու եմ փաստերի ստուգում առարկան, սովորելու ենք ինչպես տարբերակել փաստը կարծիքից, կեղծ լուրերի իրականությունից եւ այլ հետաքրքիր մանրամասներ։ Կհանդիպենք շուտով։ Բարև ձեզ, ես Վահան եմ, լուսանկարիչ, Հետք Մեդիա Գործարանում դասավանդելու եմ ֆոտոլրագրություն։ Հաստատ ուսանողների հետ կիսվել եմ փորձով հավաքել եմ 20 տարվա ընթացքում, իսկ ուսանողները իրենց հերթին տարեվերջին փորձել են ստանալ մի ֆոտոպատմություն, որը իրենց համար կարևոր է ու ժամանակ հետաքրքիր։ Ինչու են մեր հրավիրատոմսերը ծաղիկներ, որովհետև մեր գույնը կանաչն է եւ մենք մտածում ենք, որ նոր մոտեցում եւ թարմ օդ ենք բերելու մեծադաշտ, խոստանում ենք, որ մեր դպրոցի լրագրողները պիտի ձեզ ապահովեն թթվածնով, ոչ միայն ձեզ, այլ նաեւ հայկական մեդիա դաշտը։ Ամերիկայի դեսպանը չի։ Հա, դեսպանատունը մեր գործընկերն է, այլ մի հատ վիճոս։ Hello everyone. I'm happy to join you virtually to celebrate the opening of the Hetq
Media Factory in Armenia, a unique collaborative space for media professionals, students, and young people to learn, exchange ideas, and create media products. I am proud that the U.S. Embassy has been able to support this groundbreaking project in Armenia, and I am grateful to our partner, Investigative Journalists NGO, for their hard work bringing this ambitious initiative to life, despite the challenges of COVID-19. The United States supports programs like these because we consider freedom of expression and an independent media to be critical components of a vibrant and functioning democracy. I am confident that through the activities of its different departments, this newly created media hub will successfully serve this purpose. It is hard to overstate the importance of accurate, fact-based, and comprehensive reporting. This is especially clear in 2020 as we navigate the challenges of a global pandemic and rely on a free and fair media as a vital source of information. That's why I'm so happy that in addition to offering a diverse array of courses to up-and-coming journalists, the Media Factory will make its experts and equipment available to the larger community of journalists. I know this will help Armenian media professionals overcome any technical limitations and take their reporting to the next level. Today, September 1st, is the traditional start of the school year, and I want to take this opportunity to congratulate the 30 selected students who will soon commence their studies at the Educational Department of the Factory. I know the competition was fierce to be accepted to the program, and I am proud of each and every one of you for getting to this point. Of course, the hard work is just beginning. It is now your responsibility to take this opportunity and use the resources available to you to contribute to the further development of an independent media in Armenia. I hope this will be a rewarding experience, allowing you to enhance your professional skills in journalism, and I look forward to following your progress in hearing how your fresh, innovative, and creative voices contribute to the Armenian media environment. Although we cannot meet in person today, I hope that very soon we will all be able to get together and celebrate your achievements. In the meantime, I wish you all the best in your professional development and look forward to visiting the factory in person soon. Shnora Kalutzin. Well, I came over in January of 2020 to help with the curriculum aspect of the Media Factory. It seemed like right from the very first day, they had assembled the right team of people. Everybody got along really well, But it was so nice to see, to literally be to see the building take shape. And we would meet every day in the little room, at the Hetk newspaper. It's been a real pleasure to work with this group of really good, solid people in this project. All right. Վերջ, Անի, որպես ղեկավար Հետք Մեդիա Գործարանի, քո վերջի փակման խոսքը։ Այսքաններ։ Չեք փակում, բացում ենք։ Պարոն Բաղդասարյան, մի քանի հարց ձեզ։ Որտեղից եկավ Մեդիա Գործարան ստեղծելու գաղափարը։ Այնքան վաղուց էր արդեն այտենց դժվար է ասել, թե որտեղից եկավ։ Հա, մտնում էինք, որ պետք է ինչ-որ, քանի որ ժուրնալիստիկայի ավարտած երեխեք այդքան հմտություններ չէին ունենում, երբ որ ավարտում էին, մտածում էի, որ ավելի կարճ պետք է վերցնել ինչ-որ կուրս, մի ուսումնական տարի և այդ ընթացքում այդ ուսանողներին անցկացնել մեդիա գործարանով և պակաս հմտությունները այստեղ ստանան։ Ու ինչ է իրան սպասվում, քանի տարվա կրթություն ու դուք ինչ եք անելու։ Սպասվում է մեկ ուսումնական տարի, պետք է սովորեն ամեն ինչ, դες կարելի ասել, մտածել, գրել, ստեղծագործել անպայման, չգիտեմ, իրանց բանը փակ բջիջները այստեղ պետք է բացենք, այստեղ իրականում, երբ որ մարդկանց հնարավորություն չեն տալիս մտածելու կամ չեն ստիպում, որ մտածեն, ինչ-որ բաներ քննում է իրենց գլխուղեղում, հիմա պետք է այդ ամեն ինչը բացենք, եթե քնած են, և տեսնենք ինչքան թռիչք ունենան իրանց այդ բջիջները։ Ուսանողներ, դուք գիտեք, որ ձեր բջիջները ստեղ բացելու են։